Այսպես կոչված Կասպից արևմուտքը ամբողջովին հայաթափել եւ դա է երևի խնդիրը եղել որ 1920 թվականին երբ որ ազգերի լիգան որոշեց Ադրբեջան-Հայաստան սահմանը ահամարվեց նաեւ այդ որոշումը այդ իրավունքը եւ Նախիջևանն ու Լղիմը ինչու՞ չէ նաեւ Գարտմանը հայտնվեց նորաստեղծ ադրբեջանական ԽՍՀՄ-ի կազմում Ասենք որ հայությունը բնիկ որպես ժողովուրդ եղել է խորհրդային Ադրբեջանը ստեղծող պետականաստեղծ ժողովուրդ եւ Ադրբեջանը սկզբում որպես երեք պետական լեզու ունեցել է նաեւ հայերենը 1988-ին երբ խորհրդային միությունը արդեն բուժման ճանապարհին էր Բաքվի ռեժիմը որ հաստատվում էր որոշեց որ օգտվի այդ իրավիճակից եւ իրողություն դարձնի հայաթափման խնդիրը սկսեցին ցեղասպանական բռնարարքներ հայցան նկատմամբ եւ 660,000 հայեր 88-92 թվականներին ստիփաց տեղահանվեցին այդ տարածքներից որից հետո միայն սկսվեց արցախյան պատերազմը տարօրինակ ձևով թե մեր իշխանությունները թե Լեռնային Ղարաբաղի հանրապետության իշխանությունները դեռ չասեմ միջազգային կազմակերպությունների մասին ամեն ինչ Հարսուշիտակ են ներկայացնում, սկզբից ներկայացնում են պատերազմ, որից հետո Հայաստանը ագրեսոր, որից հետո տարածքները օկուպացված եւ ոչ մի խոսք այն մասին, որ ամեն ինչ սկսվել է Սումգայիթում փետրվարի 28-ին։ Ուրեմն անշուշտ որ հայությունը պետք է որ իր ֆիզիկական գոյությունը փրկեր, պահպաներ եւ նա պետք է կազմակերպեր եւ ինքնապաշտպանական ջոկատներով իր ֆիզիկականը պաշտպաներ։ Սակայն այսօր միջազգային դաշտ է հանվել Մադրիդյան սկզբունք կոչված։ Մենք անշուշտ դեմ չենք, որ Մինսկի խմբի շրջանակներում լինեն կոնֆլիկտի ռեկավարման կարգավորման հարցերը։ Սակայն Մադրիդյան սկզբունքներում բացարձակ որևէ բառ հայության մասին ադրբեջանական ԽՍՀՄ 660,000 ազգության փայտ քաղաքացիների իրավունքների մասին չկա։ Կներեք մի քիչ կոպիտ ասեմ։ Այսօր շների իրավունքներն են պաշտպանում, գոմիկների իրավունքներն են, ու իրավունք ասեք, որ պաշտպանում են։ 660,000 ադրբեջանական խսից ազգության հայ քաղաքացիների իրավունքները ոտնահարվել է, շրջանցվել է նաև հայկական քաղաքական վերնախաղի կողմից։ Սրա մասին։ Որ իրավունքներն են եւ ինչից պետք է ստացվի։ Նրա քաղաքական իրավական քաղաքական իրավունք, այսինքն որ ադրբեջանական ադրբեջանի սուվերենության մասին հայտարարություն տալու ժամանակ պետք է ըստ խորհրդային միությունից դուրս գալու օրենքի հարցնվեր նաև համախումբ ապրող հայերի իրավունքը այսինքն ուզում են ադրբեջանի հետ դուրս գալ ԽՍՀՄ-ից թե մնում են ԽՍՀՄ-ի կազմում բայց իրենք ինչ արեցին սկզբից այդ տարածքները հարցուց մաքրեցին հետո արեցին այն ինչ որ արեցին եւ աշխարհն էլ այդ ցեղասպան ռեժիմի սուվերենությունը ճանաչեց։ Սրա մեջ է ողջ խնդիրը։